And by the select makeup by Ian Cosmetic. Now we represent the team's codes. Germania. Germany. Number one and the captain. Oh, Richard Brogman. I was too early to time. I'm mixing here. Luis Baez. Yedek. Three. Alexander Lundvigs. Chors. Four. Jan Aurel Bisek. Tastamek. 11. Jonathan Burkhardt. Tastamek. 13. Eddie Hopman. Pasma Chors, 14. Charles Yesaya Berman. Pasma Bess, 16. Samuel Lengle. Pasmut, 18. Patrick Susek. Pasminna, 19. David Leonard Philip. Yerksan, 20. Josip Stanisic. Duhawa Bazic, coach Guido Strathpils. Hayastan, Armenia. Hamar Bek, number one, Edith Medicsetian. Hing, five, Felix Khachatryan. Vets, six, Rafik Misakyan. Ut Yev Timi Awak. 8 and the captain Arsen Yevyazaryan. Tasa 10 Zidai Shagoyan. Tastamek 11 Narek Grikonyan. Tastachors 14 Arsen Sarksyan. Tastavets 16 Emmanuel Odemis. Tasnayot, 17, Aram Khamoyan. Ksanmek, 21, Yerjani Rubasaryan. Ksanerek, 23, David Paremosyan. Duhavar Marzic, coach Artur Voskanyan. Andy Pankratsavar, the referee, Manfredas Lukyansukas. Litva, Lithuania. Մրցավարի օգնականներ, assistant referees, Vitis Nastis, Litva, Lithuania. Volodymyr Vysotsky, Ukraina, Ukraine. Չորրորդ պաշտոնյա, fourth official, Mikola Balakin, Ukraina, Ukraine. Մրցավարների տեսուչ, referee observer, Ray Ellingham, Wells. UEFA Patriak, UEFA Delegate, Lukas Siotropos, Unastan, Greece. Thank you.
Միջով 19 տարեկանների, հավաքականների ընկերական մրցաշարը այսօր մեկնարկում է վերջին երրորդ տուրը և Հայաստանի միջով 19 տարեկանների հավաքականը ուժերը չափելու է Գերմանիայի ընտրանու հետ։ Հիմա լսենք երկու երկրների պետական օրներքերը, որից հետո կշարունակենք ռեպորտաժը։ Հնչում է Հայաստանի Հանրապետության պետական օրհներգը։ Please remain standing for the national anthem of the Republic of Armenia. Եվ այսպես պաշտոնական մասը մոտեցավ ավարտին և հիմա կհետևենք հանդիպման ընթացքին։ Երկու հավաքականներն էլ առայժմ ոչ մի միավոր չեն վաստակել այս մրցաշարի շրջանակում, Հայաստանի հավաքականը առաջին տուրում կրկին այստեղ Ավանի ակադեմիայում 0-4 հաշվով պարտվեց Հոլանդիայի ընտրանուն, իսկ արդեն երկրորդ տուրում 1-5 հաշվով պարտություն կրեց Պորտուգալիայի հավաքականից։ Ինչ վերաբերում է գերմանացիներին, ապա նրանք այս մրցաշարում առաջին անգամ հանդես կգան Ավանի ակադեմիայում, նախորդ երկու խաղերը տեղի էին ունեցել հանրապետական ստադիոնում և Բունդես թիմը նվազագույն հաշվով 2 պարտություն կրեց, նախ զիջեց պորտուգալացիներին, ապա հոլանդացիներին։ Ու ամենևին պատահական չէ, որ Գերմանիայի հավաքականի գլխավոր մարզիչ Գուիդո Ստրեշբերը մեծ քանակությամբ փոփոխություններ է կատարել մեկնարկային կազմում, միանգամից 9 ֆուտբոլիստ փոխել է նախորդ հանդիպման համեմատ։ Բնական է ընկերական մրցաշարը և մարզիչը անկախ արդյունքից ցանկանում է բոլորին տեսնել գործի մեջ ու գնահատել նրանց հնարավորությունները։ Փոփոխություններ կան նաև Հայաստանի հավաքականի կազմում, որոնց մասին կխոսենք ռեպորտաժի ընթացքում։ Սկսենք մեկնարկային կազմերից և այսպես նախ հյուրերից սկսենք Գերմանիայի հավաքական։ Կներկայացնեմ նաև այն ակումները, որոնք ներկայացնում են այս ֆուտբոլիստերը, բոլորն էլ գերմանական ակումներում են ելույթ ունենում։ Դարպասապահ համար 1 Լուկա Պլոգման, Վերդեր Բրեմեն, 4 պաշտպան, Զախից համար 3 Ալեքսանդր Լունգվից, Բավարիա Մյունխեն, Աչից համար 2 Լուիս Բեյեր, Բորուսիա Մյունխեն Գլադբախ։ Պաշտպանության կենտրոնում համար 4 Յան Օրել Բիսեկ, Քյոլն և համար 20 Յոսիփ Ստանիսիչ, Բավարիա Մյունխեն։
Երկու հենակետային համար 18 Պատրիկ Սուսեկ ներկայացնում էին Գուրշտադը և համար 16 Սամուել Լենգլե Հոֆենհայմ։ Նրանց առջևում 3 կիսապաշտպան, Զախից համար 11 Յոնաթան Բուրկատ Մայնց, Աչից համար 14 Շարլզ Եսայա Էրման ներկայացնում է Վոլֆսբուրգը և որպես ենթահարցակվող համար 19 Դավիթ Լենար Ֆիլիպ Վերդեր Բրեմեն։ Հարցակման կենտրոնում համար 13 Էրիկ Հոտման Շտուտգարտ, գլխավոր մարզիչ Գուիդո Ստրեշպեր։ Հայաստանի հավաքական դարպասապահ համար 1 Էրիկ Մելիքսեթյան Արցախ, 4 պաշտպան Զախից համար 5 Ֆելիքս Խաչատրյան Բանանց, Աչից համար 14 Արսեն Սարգսյան Արարատ Արմենիա, կենտրոնում համար 8 Արսեն Եղիազարյան Բանանց և համար 17 Արամ Խամոյան։ Կիսապաշտպանությունում ըստ նախնական դասավորության կգործեն Ձախից համար 21 Երջանիկ Ղուբասարյանը Համբուրգ Գերմանիա, Աչից համար 10 Ժիրեր Շաղոյանը Արարատ Արմենիա, կենտրոնում համար 6 Ռաֆիկ Միսակյան Շիրակ։ Հարցակման երյակը Ձախից համար 23 Դավիթ Փարեմուզյան Բանանց, Աչից համար 11 Մարտին Գրիգորյան Բանանց և կենտրոնում որպես հարցակվող համար 16 Էմանուել Օդեմիս Ստատ Նիոնե Շվեյցարիա, գլխավոր մարզիչ Արթուր Ոսկանյան։ Հանդիպումը սպասարկում է մրցավարական անձնակազմը Լիտվայից Մանֆրեդաս Լուկանչուկասի գլխավորությամբ, նրան եզրերում օգնում են Վիտիս Սնարսկիսը նույնպես Լիտվայից և Վլոդիմիր Վիսոցկին Ուկրաինայից, 4-րդ պաշտոնյա Միկոլա Բալակին նույնպես ներկայացնում է Ուկրաինան։ Հանդիպումը մեկնարկել է Գերմանիայի հավաքականը հենց սկզբից անցել է գրոհի, փոխանցում տուգանային հրապարակ, լավ չընդունեց գնդակը հարցակվող Հոտմանը և գրոհը հարվածով չավարտվեց։ Մարտական են տրամադրված Գերմանիայի հավաքականի ֆուտբոլիստները, մեծ հարված էր նրանց հեղինակությանը այն արդյունքը, որ գրանցվեց մեկնարկային տուրերում, իհարկե նրանք չէին եկել այստեղ այդպիսի ֆուտբոլ ցուցադրելու համար, նրանք իրենց կազմով, իրենց հնարավորություններով կարող էին ավելի լավ արդյունքներ գրանցել, բայց մրցակիցները նույնպես հզոր են, թե Պորտուգալիան, թե Հոլանդիան, և մենք դա նկատեցինք մեր հավաքականի հետ հանդիպումներում։ Ինչ վերաբերում է Հայաստանի հավաքականին, ապա մեկնարկային կազմում միանգամից 5 փոփոխություն է տեղի ունեցել, եթե համեմատենք Պորտուգալիան ընտրանու հետ կայացած մրցավեճի հետ, մասնավորապես դարպասապահն է փոխվել, Արություն Մելքոնյանի փոխարեն այսօր խաղաժամանակ է ստանում Էրիկ Մելիքսեթյանը և սպասվում էր այս փոփոխությունը, քանի որ դարպասապահը նախորդ խաղում անվստահ գործեց և նաև նրա գործողությունների պատճառով էր, որ հանդիպման մեկնարկում ցուցադրած լավ ֆուտբոլից հետո հավաքականի խաղը փոխվեց և մենք միանգամից 5 գնդակ ընդունեցինք Պորտուգալիայի հավաքականից։ Մյուս փոփոխությունները պաշտպանությունում Սուրեն Հարությունյանի փոխարեն հանդես է գալիս Արսեն Սարգսյանը, Կարեն Հովանիսյանի փոխարեն Նարեկ Գրիգորյան, բայց նա ավելի առաջ քաշված է գործում որպես ենթահարցակվող։ Ամբողջությամբ փոխվել է հարցակման գիծը Մարտին Գրիգորյանը և Արմեն Հովանիսյանը, մնացել են պահեստայինների նստարանին, նրանց փոխարեն Դավիթ Փարեմուզյան և Էմանուել Օդեմիս։ Իդեպ Օդեմիսը այն ֆուտբոլիստն է, որը այս մրցաշարում խփել է Հայաստանի հավաքականի առայժմ միակ գոլը Պորտուգալիայի հավաքականի հետ խաղում փոխարինման դուրս գալուց հետո։ Գերմանիայի հավաքականում շատ լուրջ փոփոխություններ են տեղի ունեցել մեկնարկային կազմում, միանգամից 9 ֆուտբոլիստ մնացել է պահեստայինների նստարանին ու հիմա նրանց փոխարեն այլ խաղացողներ են խաղադաշտում, բայց չեմ կարծում, թե դրանից որակական ինչ-որ լուրջ փոփոխություն կլինի, քանի որ բոլորն էլ ուժեղակումներ են ներկայացնում, բոլորն էլ բարձրակարգ ֆուտբոլիստներ են։ Գերմանիայի հավաքականը մինչև 19 տարեկանների տարիքային խմբում Եվրոպայի 6-ակի չեմպիոն է և բազմիցս համոզվել ենք, որ այս երկրից դուրս են գալիս շատ տաղանդավոր հեռանկարային ու ապագայում նաև մեծ աստղ դարձող երիտասարդ ֆուտբոլիստներ։ Հայաստանի հավաքականն է գնդակով, ինչպես նախորդ հանդիպումներում, այս անգամ էլ փորձում են կարճ փոխանցումներով դուրս գալ պաշտպանությունից և չեն վախենում ռիսկի դիմել։ Պորտուգալիայի հավաքականի հետ հանդիպման արդյունքը իհարկե շատ բացասական էր մեզ համար, բայց եթե հետևել եք այդ խաղի առաջին խաղակեսին, ապա մեր հավաքական ամենևին վատ տպավորություն չէր թողնում և
հավասար ֆուտբոլեր ցուցադրում, ունեինք նաև գոլային հնարավորություններ, սակայն անհատական սխալների պատճառով գոլեր բաց թողեցինք եւ հետագայում մեզ ծանր կացության մեջ դրեցինք։ Գերմանիայի հավաքականի մոտ եղավ հակառակը հոլանդացիների հետ խաղի առաջին խաղակեսում, նրանք նախաձեռնությունը ամբողջությամբ զիջել էին մրցակցին եւ Հոլանդիայի հավաքականը մեկի փոխարեն մի քանի գոլ կարող էր խփել այս ընտրանու դարպասը, սակայն ընդամենը մեկ անգամ դա հաջողվեց։ Սակայն երկրորդ խաղակեսում Գերմանիայի հավաքականը ակտիվացավ, ուներ գոլային հնարավորություններ, ակտիվ էին հարձակման գծի ֆուտբոլիստները, բայց դա արդյունքի վրա ազդեցություն չունեցավ, գերմանացիները պարտվեցին։ Ու փաստորեն այնպես է ստացվել, որ սա յուրօրինակ մրցավեճ է երրորդ տեղի համար։ Պորտուգալիայի եւ Հոլանդիայի հավաքականները 6-ական միավոր են վաստակել ու պայմանական եզրափակիչ կլինի երրորդ տուրի նրանց հանդիպումը, իսկ այս հավաքականները կփորձեն գոնե վերջին տուրում դրական արդյունքի հասնել։ Գերմանիայի հավաքականը հաստատում է իր տարածքային առավելությունը, աջ եզրով էին գրոհը զարգացնում եւ Բեյերի նկատմամբ եղավ կանոնների խախտում։ Սպասվում էին նաև այս փոփոխությունները հարձակման գծում, այն բանից հետո, երբ նախորդ խաղում փոխարինման մտան Նարեկ Գրիգորյանը, Դավիթ Փարեմուզյանը եւ Էմանուել Օդեմիսը, կտրուկ փոխվեց հավաքականի խաղը առջևում եւ վտանգավոր պահեր եղան, որոնցից մեկն էլ ավարտվեց գոլով, մասնավորապես կարելի է առանձնացնել Նարեկ Գրիգորյանին, ով աջ եզրում շատ լավ անցումներ էր ձեռնարկում, ու եթե կհիշեք գոլը Պորտուգալիայի հավաքականի դարպասը, ամեն ինչ սկսվեց հենց նրա կտրող եւ սրող փոխանցումից հետո, մեկ փոխանցումով համարյա ամբողջ պաշտպանությունը կտրեց Պորտուգալիայի հավաքականի եւ դրանից հետո էլ գրոհին մասնակցություն ունեցավ նաեւ Դավիթ Փարեմուզյանը եւ եզրափակիչ արվածն էլ կատարեց Էմանուել Օդեմիսը։ Առանձնահատուկ է այս հանդիպումը Երջանիկ Ղուբասարյանի համար, նա հիշեցնեմ հիմա կրկին սխալ եւ գնդակը հայտնում է դարպասում, մեր դարպասապանների մոտ սովորություն է դարձել այսպիսի կոպիտ սխալներ թույլ տալը, փոխվում են դարպասապանները, սակայն պատկերը նույնն է մնում, ուշ դա շատ ցավալի է, շատ ցավալի է, գնդակը արդեն 7-րդ րոպեին հայտնվում է Հայաստանի հավաքականի դարպասում, իսկական գլխացավանք են դարձել դարպասապանները, ոտքով լավ չեն խաղում եւ թիմակիցներն էլ անընդհատ գնդակը նրանց են փոխանցում, փոխանակ երկար փոխանցումներ կատարեն, ավելի լավ է այդպես, քան ցածրից փոխանցում ոտքով լավ չխաղացող դարպասապահին։ Նաեւ արձանագրենք, որ Գերմանիայի հավաքականը լավ պրեսինգ էր գործադրում, մինչեւ վերջ պայքարեց Հոտմանը եւ խլեց գնդակը, ահա այսպես պետք է լինի իսկական հարձակվողը, մինչև վերջ հավատա, որ կարող է գոլ լինել, մինչև վերջ գնա պայքարի եւ իր համար ստեղծի այդ գոլային հնարավորությունը։ 0-1 մենք մեր դարպասին կրկին գոլ ենք բերում, խորհուրդ կտամ հիմա կամ թեկուզ ընդմիջմանը դիտել մեր բաստողած գոլերը Պորտուգալիայի հավաքականի հետ խաղում եւ կհամոզվեք, որ կրկին անհատական սխալների հետևանքն էին դրանք։ Ինչպես Հոլանդիայի հավաքականի հետ խաղում, այս անգամ էլ արագ գոլ բաց թողեցինք, ինչը հատկապես հոգեբանական տեսանկյունից կարող է վատ ազդեցություն ունենալ։ Իսկ գլոբալ առումով բազմից ենք խոսել այդ մասին, որ միգուցե անհնար է, որ մեր ֆուտբոլիստները 90 րոպե հավասար պայքար մղեն այսպիսի մրցակիցների հետ, եթե նայենք, թե ինչ թիմերում են խաղում եւ նրանց ինչքան են վստահում այնտեղ, որքան խաղաժամանակ են տրամադրում, ապա զարմանալու ոչինչ չի լինի, այստեղ կա ֆուտբոլիստ, ով Գերմանիայի Բունդեսլիգայում արդեն մի քանի հանդիպում է անցկացրել, ուշադրություն ոչ թե միջով 19 տարեկանների Բունդեսլիգայում, այլ հենց առաջին գլխավոր Բունդեսլիգայում, խոսքը Մայնցում հանդես եկող Յոնաթան Բուրկատի մասին է, եւ նրա համար հիմա այսպիսի հանդիպումները ուղղակի մարզմամբես մի բան են, այնպիսի փորձ են կուտակել, այնքան բարձրակարգ հանդիպումներ են անցկացրել, այնպիսի մրցակիցների դեմ են խաղացել, որ հիմա ոչ մի ճնշում չեն զգում իրենց վրա, իսկ մեր ֆուտբոլիստները այսպիսի հանդիպումներ տարվա մեջ մի քանի անգամ են անցկացնում։ Նարեկ Գրիգորյան փակեցին փոխանցման ճանապարհը եւ հիմա վտանգավոր հակագրող կարող է լինել, չստացվեց
բուրկատներ հենց պայքարում եւ գնդակը շատ առաջ թողեց իրենից։ Հայաստանի հավաքականը ակտիվացավ բաց թողած գոլից հետո, կամ էլ եթե այլ տեսանկյունից նայենք, Գերմանիայի հավաքականը զիջեց նախաձեռնությունը ու հիմա միգուցե կփորձի ավելի շատ հակագրողներով խաղալ։ Ժիրայր Շաղոյան լավ փոխանցում էր դեպի Երջանիկ Ղուբասարյանը, սակայն գնդակը չհասավ նրան։ Այսօր Շաղոյանը ավելի խորքից է հանդես գալիս։ Նախորդ հանդիպումներում եզրային ենթահարձակվողի պարտականություն էր կատարում եւ ի դեպ բավականին ակտիվ էր, ինչպես եւ աջ եզրից Մարտին Գրիգորյանը։ Հուսահատվելու կարիք չկա, դեռ 10-րդ րոպեն է, ամեն ինչ հնարավոր է շտկել, միայն թե առանց սխալների որքան հնարավոր է։ Սա կարող է լինել վտանգավոր հակագրող Արսեն Եղիազարյանը նախ լավ պայքարեց, խրեց գնդակը, բայց երբ երկրորդ անգամ մտավ պայքարի մեջ, արդեն կոպիտ խաղաց, բաց ոտքով գնաց դեպի մրցակիցը եւ հիմա նրան կարող է լուրջ վնասվածք հասցրած լինել։ Ահա այստեղ եւ դեղին քարտ ստացավ արժանիորեն։ Փաստորեն 3 մրցավեճում Հայաստանի հավաքականը արդեն 10 գոլ է բաց թողել, բայց չի ցանկանա դա բարդել միայն պաշտպանական գծում հանդես եկող ֆուտբոլիստների վրա, ընդհանուր թիմային պաշտպանության տեսանկյունից բարելավելու շատ տեղ կա։ Որոշ դրվագներում մեր հավաքականի ֆուտբոլիստները հենց մրցակցի կիսադաշտում են պրեսինգի դիմում եւ շատ ժամանակ դա արդյունք է տալիս, սակայն հասկանալի է, որ այդ ճնշումը ամբողջ հանդիպան ընթացքում գործադրելու համար ֆիզիկական լավ պատրաստականություն է պետք եւ դրա համար առաջին հերթին պատասխանատու են այն ակումները, որտեղից այս ֆուտբոլիստները ժամանում են հավաքական, քանի որ հավաքականի գլխավոր մարզիչը չի կարող 1-2 շաբաթում զգալիորեն բարելավել նրանց ֆիզիկական վիճակը։ Կրկին հետ են կատարում, հետ փոխանցում են կատարում դարպասապային եւ գնդակի կորուստ պաշտպանը կորցրեց գնդակը ու հիմա գերմանացիները փորձեցին հետ փոխանցում կատարել, գրոհին միացնել նաեւ խորքից եկած թիմակիցներին, սակայն չստացվեց։ Կրկին ռիսկային գործողություն հիմա խախտեցին կանոնները Ղուբասարյանի հետ պայքարում, սակայն կրկին վտանգ կար, որ գերմանացիները կարող են խլել գնդակը եւ արդեն այնտեղ շատ վտանգավոր կլիներ։ Լուրջ խնդիր է հայկական ֆուտբոլում դարպասապանների հետ կապված հարցը, որ ոտքով խաղը նրանց մոտ շատ է կաղում, մեծ մասի մոտ, եթե նույնիսկ կոպիտ սխալ թույլ չեն տալիս այդ ժամանակ, ամեն դեպքում պարզապես հեռացնում են գնդակը եւ թիմը գնդակի կորուստ է ունենում։ Մինչդեռ բարձրակարգ շատ թիմերում եւ հավաքականներում դարպասապահը իր մեկ փոխանցումով շատ լավ գրոհի սկիզբ է դնում եւ նույնիսկ եղել են դեպքեր, որ դառնա գոլային փոխանցման հեղինակ։ Ֆելիքս Խաչատրյան տեղափոխվեց կենտրոն, Օդեմիս լավ փոխանցում չկատարեց, Օդեմիսը, սակայն գնդակը կարծես եկավ նրա մոտ, իսկ նա պայքարի ժամանակ խախտեց կանոնները։ Չարլզ Եսայա Էրմանի հետ պայքարում, ով Վորսբուրգի ֆուտբոլիստ է, ընդամենը մեքենակետային է մնացել Գերմանիայի հավաքականի մոտ, ու մյուս ֆուտբոլիստները տեղափոխվել էին առաջ, փորձում էին ազատ դիրք դուրս գալ, մեկը մյուսի համար տարածություն բացել, քանի որ Հայաստանի հավաքականը խիտ էր դասավորված։ Եղավ գնդակի կորուստ, Հայաստանի հավաքականը սկսում է իր հերթական գրոհը, փոխանցում ձախ, շատ են փորձում հենց այս եզրով զարգացնել գրոհները, սակայն չենք կարող ասել, որ ինչ-որ լուրջ օգուտ քաղում ենք այդ փոխանցումներից։ Ռաֆիկ Միսակյանը կրկին նահանջել է եւ տեղ զբաղեցրել երկու կենտրոնական պաշտպանների մեջտեղում, գրոհները
Ավուր եք էլ։ Սկսելու համար դա կարևոր նախապայման է, Միսակյանը կարողանում է այդ այսպես կոչված առաջին փոխանցումը լավ կատարել, սկսել թիմի գրոհը, ահա նաև գնդակով, բայց թիմակիցները ինչպես հարկն է չեն տեղաշարժվում, ինչքան էլ ֆուտբոլիստը լավ փոխանցումների տիրապետի, պետք է թիմակիցները այնպես բացվեն, այնպիսի դիրքեր զբաղեցնեն, որ նա ընտրության հնարավորություն ունենա։ Այս դրա համար էլ մարզիչները, ընդհանրապես ֆուտբոլային մասնագետները շատ են կարևորում առանց գնդակի խաղը ֆուտբոլիստի մոտ նրա տեղաշարժը։ Եվ հիմա մենք կարող ենք օգտվել այս սխալից, Ժիրայր Շահոյան փոխանցում հետ, Ֆարեմուզյան հարված եւ դարպասապահը փրկում է իր թիմին, այնտեղ անդրադարձ եղավ եւ դա լրացուցիչ բարդություն էր դարպասապահի համար, բայց արձանագրենք առաջին վտանգավոր պահը մեր հավաքականի կատարմամբ այս մրցավեճում։ Ահա այսպես գերմանացիները նույնպես կարող են սխալվել եւ մենք պետք է պատրաստ լինենք նրանց պատժելու, որքան էլ Գերմանիայի հավաքականը բոլոր տարիքային հավաքականները միշտ հայտնի են իրենց կարգապահ եւ թիմային ֆուտբոլով, նման բաներ նույնպես կարող են պատահել։ Սերնդափոխության գործընթացը միշտ կատարվում է ազգային հավաքականում, Յուախիմ Լովը, ով վերջին տարիներին գլխավորում է Գերմանիայի հավաքականը, պարբերաբար կազմ է ընդգրկում երիտասարդ նոր ֆուտբոլիստների, ու այդ առումով Լովի համար Գերմանիայի առաջնությունը հիանալի հարթակ է, քանի որ գերմանական ակումբները երբեք չեն վախենում երիտասարդ նոր ֆուտբոլիստների հնարավորություն տալ, արդեն 18-19-20 տարեկան հասակում նրանց տեղափոխում են առաջին թիմեր եւ ընդգրկում Բունդեսլիգայի հանդիպումների հայտացուցակում կամ հենց մեկնարկային կազմում դուրս բերում խաղադաշտ։ Հետևաբար այդ ֆուտբոլիստներն էլ իրենց հիմնականում լավ են դրսևորում և հետագայում, եթե ամենաբարձր մակարդակի ֆուտբոլ են ցուցադրում, համալրում են Բավարիայի կամ այդ կարգի այլ ակումբների կազմերը, հիմա փոխանցումը ուժեղ ստացվեց և թիմակիցը ոչ մի շանս չուներ հարվածով եզրափակելու փոխանցումը։ Էրիկ Հոտմանը կատարեց փոխանցումը, այս հանդիպման առայժմ միակ գոլի հեղինակը։ Հաշվի առնելով այդ գործոնը, որի մասին խոսում էի Գերմանիայի ազգային հավաքականի հետ կապված, չեմ բացառում, որ հիմա այս հեռարձակմանը հետևում է նաև Գերմանիայի հավաքականի գլխավոր մարզիչ Յուահիմ Լովը, ուստի եթե այդպես է, ապա ողջունում ենք դրան և շարունակում հետևել հանդիպման ընթացքին փոխանցում հետ։ Ռաֆիկ Միսակյան եւ ինչպես հարկն է չընդունես գնդակը եւ հիմա կարող է հակագրող ստացվել, քանակական առավելություն ունեն մեր ֆուտբոլիստները, 3-4-ի դիմաց էր, իսկ այս փոխանցումը գցեց գրոհի տեմպը, Հայաստանի հավաքականի ֆուտբոլիստները հասցրին նահանջել ու հիմա ավելի բարդ կլինի զարգացնել գրոհը։ Մի փոքր հանգստացավ Գերմանիայի հավաքականը խփած գոլից հետո, առաջին րոպեներին ճնշումը մեծ էր, հիմա ավելի վստահ են գործում, ավելի հանգիստ եւ առանց շտապելու։ Լունգվից Մյունխենի Բավարիայի ֆուտբոլիստը գնդակը ուղարկում է հետ, Բիսեկ, դիրքավորվել են սեփական կիսադաշտում Հայաստանի հավաքականի ֆուտբոլիստները, Արսեն Եղիազարյանը մտնում է պայքարի մեջ Հոտմանի հետ, լավ փոխանցում էր եւ այնտեղ խաղից դուրս վիճակ։ Ոչ, ամեն դեպքում տուգանային հարված է նշանակել և Գերմանիայի հավաքականը հիմա շատ վտանգավոր դիրքում է ստացել տուգանային հարվածի իրավունք, այստեղից անմիջապես հարված կարելի է կատարել։ Պետք է խուսափել հնարավորինս այսպիսի դիրքերում կանոնները խախտելուց, հղի է վտանգով, ուղղակի չհասցրին
Մրցակցի հետևից ու ստիպված էին խախտել կանոնները։ Հիմա Նարեկ Գրիգորյանն է փոքրիկ վնասվածք ստացել և նրան բժիշկների օգնություն են ցույց տալիս, հուսանք կվերադառնա խաղադաշտ և վտանգավոր դիրքում տուգանային հարված և գնդակը, եթե չեմ սխալվում, դիպավ պատում կանգնած ֆուտբոլիստներից մեկին և նոր լքեց դաշտի սահմանները։ Այո, և հիմա անկյունային հարվածի իրավունք են ստացել գերմանացիները։ Գնդակը չի հեռանում մեր կիսադաշտից։ Խաղարկեցին Հերման և լավ պայքարեց Ֆելիքս Խաչատրյանը և թույլ չտվեց մրցակցին փոխանցում կատարել։ Հիշեցնեմ, սա վերջին հանդիպումն է Հայաստանի հավաքականի այս ընկերական մրցաշարում, սա նախապատրաստական մրցաշար էր հաջորդ տարի Երևանում մինչև 19 տարեկանների Եվրոպայի առաջնության ընտրական փուլի նախաշեմին։ Հայաստանի հավաքականը հակագրոհի նետվեց, սակայն լավ չզարգացրին իրենց գործողությունները մեր ընտրանու ֆուտբոլիստները և ստիպված են հետ փոխանցել ամեն ինչ, սկսել նորից Արսեն Եղիազարյան։ Պետք է ավելի արագ մտածել և գործել, ամենակարևորը դա է։ Ինչպես ասել է հայտնի աշխարհահռչակ մարզիչներից մեկը, ֆուտբոլում ամենաբարդը ճիշտ ժամանակին փոխանցում կատարելն է, որ չլինի շուտ կամ ուշ, այլ ճիշտ ժամանակին, ու անպայման հարկավոր է մինչև գնդակը ընդունել արդեն մտքում ունենալ, թե ինչպես և որտեղ են փոխանցում կատարելու, որպեսզի ժամանակ չկորցնեն։ Եզրային նետում գնդակը մնում է մեզ մոտ, Մարտին Գրիգորյանի մոտ արնահոսությունը և փորձում են դադարեցնել բժիշկները, որպեսզի նա վերադառնա խաղադաշտ։ Շատ լավ տպավորություն թողեց նախորդ հանդիպումներում, համենայն դեպս մեր հավաքականի մյուս ֆուտբոլիստների ֆոնին առանձնանում է կրկին անհատական սխալ և վերջին պահին հիանալի է խաղում Ռաֆիկ Միսակյանը և գնդակը հասցնում դարպասապահին, իսկ այնտեղ Արամ Խամոյանը սխալ թույլ տվեց, այսօր պաշտպանության կենտրոնում է հանդես գալիս Արամ Խամոյանը, սովորաբար որպես կենտրոնական կիսապաշտպան է ելույթ ունենում, բայց Արթուր Ոսկանյանը որոշել է Սուրեն Հարությունյանի փոխարեն հենց նրան ընդգրկել կենտրոնական պաշտպանի դիրքում։ Գերմանիայի հավաքականը տարածքային արդեն հսկայական առավելություն ունի, անընդհատ վերահսկում են գնդակը և դա անում են վստահորեն, համարյա առանց սխալների, իսկ այստեղ ինչ է, ոչինչ էլ չկա, Ռաֆիկ Միսակյանը պայքարեց և ըստ մրցավարի մաքուր խլեց գնդակը։ Էրիկ Մելիքսեցյան Արցախում է խաղում այս դարպասապահը, թեև դժվար է ասել խաղում է, քանի որ նա այնտեղ հազվադեպ է հայտնվում նույնիսկ պահեստայինների նստարանին, հիմնական կազմում հայտնվելու մասին նույնիսկ չեմ խոսում, ու հերթական անգամ մենք ռիսկի ենք դիմում, այսպես ենք դուրս գալիս պաշտպանությունից, գերմանացիները խախտեցին կանոնները, հասկանալի է, սա գլխավոր մարշչի ցուցում է, սա նրա խաղային փիլիսոփայությունն է, նա է հուշում, որ այսպես է պետք դուրս գալ, սակայն տեսեք կրկին դարպասապահին են փոխանցում, ամեն անգամ այսպես ռիսկի դիմելու անհրաժեշտություն անկեղծ ասած չեմ տեսնում, առավելևս որ դարպասապահները մեզ ապացուցել են, որ նման իրավիճակներում հաճախ սխալներ են թույլ տալիս։ Արսեն Սարգսյանը փոխանցեց հետ Ռաֆիկ Միսակյան, այստեղ լավ են խաղարկում գնդակը, հիմա պետք են այն ֆուտբոլիստները, ովքեր կբացվեն առջևում և փոխանցում կպահանջեն, լավներ Ժիրան Շահոյան մինչև վերջ գնաց և ափսոս չհասցրեց հարված կատարել, լավ գործեց այս դրվագում Արարատ Արմենիայի հարձակվողը, կրծքով
նետեց գնդակը առաջ, մի փոքր չբավականացրեց, որպեսզի հասնի գնդակին կանոնների խախտում։ Էմանուել Օդեմիսի կողմից լավ համադրում էր մեր միջև 19 տարեկանների հավաքականի համար, հավականին ագրեսիվ հարձակվողը, ճիշտ է, դեռ առաջադիմելու և բարելավելու շատ տեղ ունի, սակայն արդեն հիմա զգացվում է, որ ունի հեռանկարներ, բայց դեռ պետք է պայքարի հավաքականի հիմնական կազմում իր տեղը ապահովելու համար, հիմա շատ վտանգավոր է Գերմանիայի հավաքականի ֆուտբոլիստ Ֆիլիպը հարված կատարեց, սա միգուցե ավելի շատ փոխանցում էր, քան հարված։ Երկու դեպքում էլ լավ չստացվեց Վերդերի ֆուտբոլիստի գործողությունը։ Եղիազարյան նահանջեց և Ղուբասարյանը օգնեց պաշտպանությանը, հիմա էլ պետք է այդ օգնությունը, քանի որ գերմանացիները ոչ միայն պրեսինգ են կիրառում այն ֆուտբոլիստի նկատմամբ, որը գնդակով է, այլ փորձում են փակել այն գոտիները, որտեղ հնարավոր է հետևի փոխանցումը, սա պրեսինգի բաղկացուցիչ մասն է, եթե ցանկանում ես, որ այն արդյունավետ լինի, միայն մեկ ֆուտբոլիստի ճնշելը բավական չէ, պետք է փակել այն բոլոր հնարավոր գոտիները, որտեղ կարող է փոխանցում հետևել, սա շատ է սիրում անել հատկապես Լիվերպուլի գլխավոր մարզիչ Յուրգեն Կլոպը, և նրա մոտ համարյա կատարելության է հասել այդ պրեսինգը կազմակերպել է Հայաստանի հավաքական անցավ գրոհի Նարեկ Գրիգորյանը, մտավ պայքարի մեջ, բայց մրցակիցը ստիպեց խախտել կանոնները։ 27-րդ րոպեն է, Հայաստան Գերմանիա 0-1 Գերմանիայի հավաքականը հաղթանակ է տունում այս մրցավեճում առայժմ, սակայն հետևելով նրանց գործողություններին ամենևին երազանք չէ մտածել այն մասին, որ մենք կարող ենք պայքարել գոնե ոչ ոքի համար, փոխանցում, և շատ ուժեղ էր այս փոխանցումը, չեմ կարծում, թե աշխարհում որևէ ֆուտբոլիստ, ով էլ հիմա լիներ Տուգանային հրապարակում, կկարողանար եզրափակել այս փոխանցումը։ Նախավարժանքի է դուրս եկել Մարտին Գրիգորյանը, կանխատեսում են, որ Նարեկ Գրիգորյանը չի կարողանա շարունակել հանդիպումը, ինչը շատ ցավալի խորուստ է կանոնների խախտում Դավիթ Փարեմուզյանի կողմից։ Հեղություն Ժիրայ Շահույանը նախ խախտեց կանոնները, այնուհետև մրցակցի հետ բախվեց նաև Դավիթ Փարեմուզյանը։ Հիմա հետևելով հավաքականի դասավորությանը, սա ավելի շատ ոչ թե 4-3-3-ի, այլ 4-4-2, և Շահույանն ու Օդեմիսը հարձակման կենտրոնում միասին են փորձում գործել, թեև այդ դասավորությունը հանդիպման ընթացքում անընդհատ փոխվում է, և ֆուտբոլիստները նույն դիրքերում չեն մնում։ Ժիրայ Շահույան աչից լավ տարբերակ ունի, լավ է նկատում թիմակցին, մի փոքր ուժեղ ստացվեց փոխանցումը, ափսոս գրոհին միացել էր Արսեն Սարգսյանը, ակումբակիցներ են Արսեն Սարգսյանը և Ժիրայ Շահույանը, երկուսն էլ Արարատ Արմենիայի ֆուտբոլիստներ են։ Կենտրոնով զարգացնում են իրենց գրուհը, աջ դեպի փոխանցում Հերման, և հասավ իր նպատակին, վաստակում է անկյունային իրավունք։ Գերմանիայի հավաքականի կենտրոնական պաշտպանները շատ բարձրահասակ են, մասնավորապես Յան Օրել Բիսեկը, և անկյունայինները իրապես սպառնալիք են մեր հավաքականի համար։ Այո, արնահոսություն կա, Նարեկ Գրիգորյանը չի կարողանում շարունակել հանդիպումը, և նրա փոխարեն Մարտին Գրիգորյան, Մարտին Գրիգորյանը, ով նախորդ երկու հանդիպումներում մեկնարկային կազմում էր, հանդես է գալիս Գանձասար Կապանում։
հանդիպումից առաջ նկատեցի, որ տրիբունայում է գտնվում Գանձասարկապանի գլխավոր մարզիչ Աշոտ Բարսեղյանը, ուստի հիմա նա ավելի մեծ ուշադրությամբ կհետևի հանդիպման ընթացքին և կուսումնասիրի իր թիմի ֆուտբոլիստի գործողությունները։ Դարպասապահը չգտավ այնպիսի խաղընկերոջ, ով հարմար դիրքում կլիներ, հիմա Շահոյանը քիչ էր մնացել, խլեր գնդակը, եթե համեմատենք Շահոյանի և Բիսեկի ֆիզիկական տվյալները, ապա տպավորություն է, որ Բիսեկը 4-5 տարով ավելի մեծ է, քան մեր ֆուտբոլիստը, սակայն իրականում այդպես չէ։ Համատեղ ուժերով մեր ֆուտբոլիստները փակեցին մրցակցի առաջխաղացման ճանապարհը և Էրիկ Մելիքսեցյանը գնդակը կմտցնի խաղի մեջ։ Դարպասապան է փնտրում այն թիմակցին, որին փոխանցում կկատարի, կարծես այս անգամ ստացվեց բարեհաջող դուրս գալ պաշտպանությունից, այո, եզրային նետման իրավունք ենք վաստակում։ Այսօր առայժմ այդքան ակտիվ չէ Էմանուել Օդեմիսը, գտնվում է Գերմանիայի ավակականի պաշտպանների լուրջ հսկողության տակ ու առայժմ դրանից ձերբազատվել չի կարողանում, նաև թիմակիցներն էլ փոխանցումներ չեն մատակարարում նրան, Արսեն Եղիազարյանը փորձեց փոխել գրոհի ուղղությունը, սակայն հիմա կորցրինք գնդակը և վտանգավոր է փոխանցում կատարեց Սուսեկը, սակայն չէր նկատել, որ թիմակիցը ձախ թևով չի միանում գրոհին և այլ դիրքում է փոխանցման սպասում։ Մարտին Գրիգորյան լավ փոխանցում էր, Շահոյան շրջանցեց, Արեմուզյան և գնդակը մնում է մեր ֆուտբոլիստների մոտ, կրկին Գրիգորյան, Շահոյան միգուցե հեռահար հարված կատարի, ոչ, փորձեց շրջանցել մրցակցին և այդպես շարունակել գրոհը։ Բարդ է պայքարել գերմանացիների հետ, իրոք ֆիզիկապես շատ լավ են պատրաստված և մենապայքարներում հիմնականում հաղթող են դուրս գալիս, ինչպես մեր մարզիչները սիրում են ասել, հայ ֆուտբոլիստների ուժեղագույն կողմը նրանց տեխնիկական որակներն են, այն, որ գնդակով են լավ խաղում, ուստի մենք հենց այդ որակների վրա պետք է շեշտը դնենք ու զարգացնենք։ Ու տարբեր դրվագներում, տարբեր մրցակիցների հետ խաղերում մենք նկատում ենք, որ իրոք այդ գործոնը կա։ Հիշում եմ Ժիրայ Շահոյանը, երբ նախորդ մրցավեճում պայքարում էր Պորտուգալիայի ավակականի աջ պաշտպանի դեմ, այդ մրցակիցը նույնպես ֆիզիկապես հիանալի էր պատրաստված, բավականին բարձրահասակ էր, սակայն մեր ֆուտբոլիստը հիմնականում կարողանում էր նրան շրջանցել իր տեխնիկայի և վարպետության հաշվին։ Կանոնների խախտում է արձանագրում, բայց անկեղծ ասած չեմ կարծում, քանի որ ինչքանով հաստրի նկատել Փարեմուզյանը գնդակին խաղաց և հիմա մենք կարող էինք լավ հակագրող կազմակերպել, հիմա էլ կա այդ հնարավորությունը, Շահոյանը ձախ եզրը տեղափոխվել, խոսեցի նրա խաղի մասին ձախ եզրում և նա կարծես դա լսելով եկավ այստեղ, սակայն նկատում ենք, որ նա հաճախ տարվում է անհատական խաղով, ունի տվյալներ այս ֆուտբոլիստը, հեռը նկարային է, սակայն թիմային ֆուտբոլի մասին չպետք է մոռանալ, եթե թիմակիցը ավելի լավ դիրքում է, ապա կարելի է նրան փոխանցել գնդակը, այլ ոչ թե գլուխը կախել և փորձել անհատական գործողությունների անցնել։
Մոտենում է ավարտին առաջին խաղակեսը մոտ 34.5 րոպե մնացել է անցյալում։ Լավ փոխանցում էր, սակայն Հոտմանը չհասավ գնդակին։ Ղուբասարյանը կորցնում է գնդակը։ Բուրկարտ այս անգամ հստակ ենք գործում պաշտպանությունում։ Փարամուզյան կար այնտեղ կանոնների խախտում։ Ղուբասարյանը սկիզբ էր դնում մեր հավաքականի հակագրոհին, բայց գերմանացիները գրագետ խաղացին, ճիշտ ժամանակին խախտեցին կանոնները և թույլ չտվեցին, որ մենք կազմակերպենք այդ հակագրոհը։ Արսեն Եղիազարյան, Միսակյան, կիսապաշտպանների աջակցությունն է պետք այս պահին, պետք է նահանջենը փոխանցում փորձեն ստանալ թիմակիցներից, այլապես պաշտպանները նման իրավիճակում շատ հավանական է, որ կկորցնեն գնդակը, կամ էլ ամենավերջին դեպքում երկար փոխանցումով դուրս կգան պաշտպանությունից, սակայն դա վերջին տարբերակն է, ինչպես հասկանում ենք, քանի որ գլխավոր մարզիչը ցույցում է տվել անպայման ցածրից փոխանցումներով դուրս գալ պաշտպանությունից։ Ու նաև այդ երկար փոխանցումները կտանեն նրան, որ կկորցնենք գնդակը, քանի որ գերմանացիները երկրորդ հարկում շատ ավելի մեծ հնարավորություններ ունեն հաղթելու, քան մեր ֆուտբոլիստները։ Գնդակի կորուստ Աշտևում, փոխանցում և հասցրինք փակել փոխանցման ճանապարհը, Արսեն Սարգսյանը դա արեց։ Իսկ այստեղ կարծում եմ գնդակին խաղաց Էմանուել Օդեմիսը և մրցավարը իրավամբ չնշանակեց տուգանային հարված։ Հերթական անկյունային է Գերմանիայի հավաքականի, փոխանցում տուգանային հրապարակ, հարվածը ինչպես հարկն է չկատարեց Սերիկ Հոտմանը, փորձում էր դուբլ ձևակերպել այս մրցավեճում, փաստորեն Հոտմանը խփեց Գերմանիայի հավաքականի առաջին գոլը այս մրցաշարում։ Դժվար էր հավատալ, որ դա Բունդես թիմին կհաջողվի միայն վերջին հանդիպմանը։ Եվ դատելով նրանց նախորդ հանդիպումներից, դա տրամաբանական էր, քանի որ մրցակիցները իրոք ավելի լավ տեսք ունեին, թե հոլանդացիները, թե պորտուգալացիները։ Վտանգավոր է հարված այս անգամ դարպասապահ Էրիկ Մելիքսեթյանը։ Ճիշտ գործեց և տիրեց գնդակին, ուժեղ չէր հարվածը և դարպասապահը գոնը այսպիսի դրվագներում պետք է հուսալի գործի։ Հայկական ֆուտբոլում շատ են Մելիքսեթյան ազգանունով դարպասապահները։ Արցախում Էրիկ Մելիքսեթյանի կողքին խաղում է Արման Մելիքսեթյանը, իսկ Գանձասար կապանի դարպասը պաշտպանում է Գրիգոր Մելիքսեթյանը։ Դարպասապահական ազգանուն է դարձել, կարելի ասել։ Լավ գործեց այս դրվագում Արամ Խամոյանը և ինչ կստացվի հիմա, եթե չհաշվենք Դավիթ Փարեմուզյանի գոլային պահը, ապա մենք վտանգավոր այլ իրավիճակ չենք ստեղծել Գերմանիայի հավաքականի դարպասի մոտ։ Գրոհները ավարտվել են շատ ավելի վաղ և եզրափակիչ հատվածի չեն հասել, քանի որ գերմանացիները հստակ են գործում։ Արսեն Սարգսյան, Մարտին Գրիգորյան և ինչու այսպիսի փոխանցում, երբ կարելի էր ավելի հասարակ և ճիշտ գործել, ու հիմա գերմանացիները միգուցե պատժեն մեզ այսպիսի սխալի համար։ Նման դիրքում կրնկով փոխանցում կատարելը չի խորախուսվում, քանի որ գնդակի կորոստի դեպքում մրցակիցը լավ հնարավորություն է ունենում արագորեն անցնելու հակագրոհի
Արսեն Եղիազարյանը թույլ չտվեց, որ Լուիս Բեյերը ընդունի գնդակը։ Բեյերն էլ հանդես է գալիս Մյունխեն Գլադբախի Բորուսիայում։ Հիմա հարձակման գծի ֆուտբոլիստներից Արթուր Ոսկանյանը պահանջում է բացվել, ճիշտ դիրք դուրս գալ, իսկ Մարտին Գրիգորյանը չընդունեց գնդակը։ Առայժմ լավ չի մտել խաղի մեջ այս ֆուտբոլիստը։ Նախորդ դրվագում տարվեց անհատական խաղով, այս անգամ էլ պարզ իրավիճակում չֆիքսեց գնդակը։ Ընդամենը մեկ լեգիոներ կա Գերմանիայի հավաքականի հայտացուցակում, խոսքը Այաքսի ֆուտբոլիստ Նիկոլաս Գերիտ Կենի մասին է, մնացած բոլորը գերմանական ակումբներում են ելույթ ունենում, ինչպես նշեցի, ֆուտբոլիստներ կան, ովքեր առաջին Բունդեսլիգայում ժամանակ առ ժամանակ խաղադաշտ են դուրս գալիս, կամ ի զանգված, որը հայտավորվում է այդ հանդիպումներին, իսկ մյուս մասն էլ իրենց ակումբների երկրորդ թիմերում են ամրապնդվել, մասնավորապես ընկերակշռում են Վերդերի և Համբուրգի ֆուտբոլիստները։ Ներկայացուցիչներ ունի նաև Գերմանիայի ամենատիտղոսակիր ակումբը՝ Մյունխենի Բավարիան։ Հերթական անգամ ուժեղ ստացվեց փոխանցումը, գերազանց է խաղում Ռաֆիկ Միսակյանը և ինչ կկարողանանք կազմակերպել, երկար փոխանցում դեպի Մարտին Գրիգորյանը, կասնի գնդակին, ոչ, ափսոս, այս անգամ էլ չստացվեց, ինչպես հարկն է կազմակերպել հակագրողը։ Չեն փորձում մրցակցի կիսադաշտից սկսել պրեսինգը, այլ սպասում են, որ գերմանացիները գան առաջ, անցնեն կիսադաշտը և նոր փորձեն նրանց խանգարել, ձախ թևով են գրոհում գերմանացիները, Լունգվիցի փոխանցումը լավ չստացվեց և Արամ Խամոյանը գնդակը դուրս է անում դաշտի սահմաններից։ Կա տպավորություն, որ Գերմանիայի հավաքականը ցանկացած պահի կարող է ուժեղացնել ճնշումը և ավելի վտանգավոր դառնալ։ Սրության պակաս կա գրեհունների եզրափակիչ հատվածում, բայց դա միգուցե գալիս է հաշվից և նրանք չեն շտապում։ Անցնելու հերթական գրեհուններին, հիմա վտանգավոր է և Արսեն Եղիազարյանը հեռացրեց գնդակը։ Մեզ ցույց են տալիս նախորդ դրվագի կրկնապատկերը, շատ լավ պայքարեց Ռաֆիկ Միսակյանը Յոսիփ Ստանիսիչի հետ, Շիրակի ֆուտբոլիստը մենապայքարում հաղթեց Մյունխենի Բավարիայի ֆուտբոլիստին։ Հավաքականում հիմա վտանգավոր է նիևս մեկ անգամ սխալ ենք թույլ տալիս, հարված և 0-2, ինչ կարելի ասել, եթե գերմանացիններն էլ չցանկանան, մենք ամեն ինչ անում ենք, որ նրանք դառնան գոլի հեղինակ։ Այստեղ Արամ Խամոյանը հեռացրեց գնդակը, այնուհետև պայքարի մեջ մտավ Դավիթ Փարամյանը, ցանկանում էր առաջ նետել գնդակը, սակայն գերմանացիները այնպես ճնշեցին, որ խլեցին գնդակը ու գրավեցին դարպասը, նման դիրքերում պետք է ավելի ապահով գործել, միգուցե պարզապես հեռացնել գնդակը, այլ ոչ թե փորձել շրջանցել մրցակցին ու հետո ինչ-որ գործողություն կատարել, բնական է, որ պետք է պատժեին, գերմանացիները նման դիրքերից սովորաբար չեն վրիպում և արձանագրենք, որ Էրիկ Հոտմանը դարձավ դուբլի հեղինակ, Շտուտգարտի հարձակվողը արդեն երկու անգամ գրավել է
մրցակցի դարպասը և հաստատ ուշադրության կարժանանա ավելի բարձր տարիքային խմբի մինչև 21 տարեկանների հավաքականի կամ նույնիսկ ազգային հավաքականի մարզիչների կողմից Շտուտգարտը ներկայացնող այս ֆուտբոլիստը վերջին րոպեն է ընթանում առաջին խաղակեսի հիմնական ժամանակի դաթարներ առանձնապես չեն եղել երևի 1-2 րոպե կավելացնի մրցավարը իսկ ընդմիջմանը միգուցե փոփոխություններ տեղի ունենան Արթուր Ոսկանյանը նախորդ հանդիպումներում նույնպես համարյա բոլոր ֆուտբոլիստերին խաղաժամանակ տրամադրեց այսօր նույնպես բացառություն չի լինի այո 1 րոպե ավելացնում այնտեղ խախտում էին պահանջում գերմանացիները սակայն ոչինչ էլ չկար ըստ մրցավարի շատ կարևոր էր այս գոլը գերմանացիների համար այն վստահություն կտա 1-0 հաշիվը շատ հեղուկ է եւ նման պարագայում մեկ սխալը կարող էր փոխել հանդիպման ելքը իսկ այս դեպքում 2-0 ավելի ապահով է եւ նրանք երկրորդ խաղակեսում առանց շտապելու կգործեն իսկ մեր հավաքականը պետք է փորձի բարելավել ֆուտբոլիստերի միջև փող համագործակցությունը շատ են անհատական սխալները ֆուտբոլիստները պարզ իրավիճակներում սխալներ են թույլ տալիս եւ մրցակիցներն էլ դրանցից օգտվում են թե պորտուգալացիները թե հոլանդացիները թե գերմանացիները ինչ որ անհավանական գոլեր չեն խփել ֆանտաստիկ կոմբինացիաներ չեն իրականացրել եթե մեր ֆուտբոլիստները պարզ իրավիճակներում ռիսկային ու սխալ որոշումներ չկայացնեին ապա չեմ ասում չէինք պարտվի բայց գոնե նման հաշիվներով չէինք զիջի մրցակիցներին իսկ հիմա պատկերն այսպիսին է վաղուց ավարտվել է ավելացված ժամանակը սակայն գնդակը դեռ չէր մտել խաղի մեջ ուստի եւս 1 րոպե թիմերը կպայքարեն Արսեն Եղիազարյան կկարողանանք մինչ ընդմիջում կրճատել հաշվի տարբերությունը Գերմանիայի հավաքականը ամբողջ կազմով նահանջել է եւ տեսեք որտեղից են մեզ դիմավորում սեփական տուգանային հրապարակում եւ դրա մատույցներում Ռաֆիկ Միսակյան, Փարեմուզյան եւ ոչինչ չի չի ստացվում միգուցե կարելի էր փորձել հերրահար հարված կատարել բայց մեր ֆուտբոլիստները այդպես չարեցին եւ առաջին խաղակեսը մոտեցավ ավարտին Հայաստան-Գերմանիա 0-2 այս ֆուտբոլիստը Էրիկ Հոտմանն է դարձել դուբլի հեղինակ եւ միասին կհետևենք նաև երկրորդ խաղակեսի ընթացքին ըստ պիչում կվերադառնանք քիչ անց
Thank you.
Հարգելի ֆուտբոլասերներ, վերադառնում ենք Ավանի ակադեմիա, որտեղ մեկնարկել է Հայաստան-Գերմանիա հանդիպման երկրորդ խաղակեսը։ Առաջինից հետո Գերմանիա հավաքականը հաղթում է 2-0 հաշվով, դուբլի հեղինակ է դարձել Շտուտգարտը ներկայացնող հարձակվող Էրիկ Հոտմանը։ Հայաստանի հավաքականի կազմում տեղի են ունեցել փոփոխություններ ընդմիշմանը, ինչպես եւ գերմանացիների կազմում, ինչի մասին խոսենք երկրորդ խաղակեսի ընթացքում, այսինքն քիչ անց։ Տեղեկացնեմ, որ առաջին խաղակեսում գերմանացիները տարածքային մեծ առավելություն ունեին եւ շատ ավելի վտանգավոր էին գործում արջերի գծում։ Առաջին գոլի դրվագում օգտվեցին դարպասապահի կոպից սխալից, ով ոտքով չհասցրեց փոխանցում կատարել, եւ Հոտմանը նրանից խլելով գնդակը գրավեց դարպասը։ Երկրորդ դեպքում էլ Դավիթ Փարամուզյանը տուգանային հրապարակում կորցրեց գնդակը, փոխանցման ճանապարհը փակեցին, եւ դրանից հետո նույն ֆուտբոլիստը Էրիկ Հոտմանը գրավեց մեր հավաքականի դարպասը ու դուբլ ձևակերպեց, արդյունքում հիմա 2-0 հաշվով գերմանացիները առջևում են։ Number 16, Emmanuel Odemir. Number 17, Aram Khamoyan. Were replaced by number 3, Solen Harutyunyan. Number 9, Armen Hovhannisyan. Փոփոխությունների մասին Karen Hovhannisyan. Քիչ անց խոսեմ։ Եվ այսպես երեքական փոփոխությունը տեղի ունեցել, նախ մեկնարկային կազմի մասին Հայաստանի հավաքականի դարպասապահ համար 1 Էրիկ Մելիքսեթյան, պաշտպանությունում համար 5 Ֆելիքս Խաչատրյան, համար 8 Արսեն Եղիազարյան, համար 17 Արամ Խամոյան եւ համար 14 Արսեն Սարգսյան, կիսապաշտպանությունում համար 21 Երջանիկ Ուբասարյան, համար 6 Ռաֆիկ Միսակյան եւ համար 10 Ժիրայ Շաղույան, հարձակման գծում համար 23 Դավիթ Փարեմուզյան, համար 16 Սեմանուել Օդեմիս եւ համար 11 Մարտին Գրիգորյան, գլխավոր Նարեկ Գրիգորյան ներողություն, գլխավոր մարզիչ Արթուր Ոսկանյան, դեռ առաջին խաղակեսում վնասվածքի պատճառով փոխարինվեց Նարեկ Գրիգորյանը, նրա փոխարեն հանդիպումը շարունակում է Մարտին Գրիգորյանը։ Ավելի ճիշտ կլինի ասել ոչ թե վնասվածքի, այլ առնահոսության պատճառով բժիշկները չկարողացան դադարեցնել առնահոսությունը եւ մարզչական շտաբը որոշեց, որ ավելի նախընտրելի է ռիսկի չդիմել եւ նրան փոխարինել։ Եվ հիմա 3 փոփոխություն՝ Արսեն Սարգսյան, Արամ Խամոյան եւ Էմանուել Օդեմիս, նրանք հեռացել են խաղադաշտից, հիմա հերթական անգամ լարված իրավիճակ է մեր տուգանային հրապարակում, ամեն ինչ բարեհաջող է ավարտվում, եւ նշված 3 ֆուտբոլիստի փոխարեն հանդիպումը շարունակում են Սուրեն Հարությունյանը Փյունիկ, Արմեն Հովանիսյանը Զեմպլին Միխալովցե եւ Կարեն Հովանիսյանը Արարատ Արմենիա։ Գերմանիա հավաքական դարպասապահ համար 1 Լուկա Պլոգման, 4 պաշտպան համար 3 Յան Օրել Բիսեկ, համար 20 Յոսիփ Ստանիսիչ, համար 4 Յան Օրել Բիսեկ եւ համար 2 Լուիս Բեյեր։ Կիսապաշտպանությունում համար 16 Սամուել Լենգլե, համար 18 Պատրիկ Սուսեկ, համար 11 որպես ենթահարցակող 3 ֆուտբոլիստ, համար 11 Յոնաթան Բուրկատ, համար 19 Դավիթ Լենարդ Ֆիլիպ եւ համար 14 Չարլս Եսայա Էրման, հարցակման կենտրոնում համար 13 Էրիկ Հոտման, գլխավոր մարզիչ Գուիդո Ստրեյշբեր։ Գերմանիա հավաքականի վտանգավոր գրողը, բայց վերջնական հարված չհետևեց։ Արմեն Հովանիսյանը փորձեց գնդակը պահել խաղադաշտի սահմաններում, չստացվեց։ 3 փոփոխություն է կատարվել նաև Գերմանիա հավաքականի կազմում, խաղադաշտից հեռացել են Լուիս Բեյերը աջ պաշտպան,
Յոնաթան Բուրկատը, ենթահարցակվող եւ Յոսիփ Ստանիսիչը, ով հանդես էր գալիս։ Հիմա հետևենք այս վտանգավոր գրոհին։ Շաղոյան, Արմեն Հովանիսյան հասնում է գնդակին, բայց հարվածի պահը արդեն կորցրեց եւ այստեղ էլ փորձեց շրջանցել, սակայն չստացվեց։ Մի փոքր ավելի լավ, եթե կատարեր փոխանցումը Ժիրայ Շաղոյանը, ապա Արմեն Հովանիսյանը համարյա անարգել հարված կկատարեր։ Եվ այսպես փոխարինվել է նաև Յոսիփ Ստանիսիչը, կենտրոնական պաշտպան, և նրանց փոխարեն Մաքսիմիլիան Բաուեր Գրոյտեր Ֆյուրտ ակումբն է ներկայացնում, Դենիս Յաստրժիմսկի, Հերտա և Յոշա Վագնոման Համբուրգ այս խաղացողները։ Երեքական փոփոխություն փաստորեն, մեզ համար սա նաև չորրորդ փոփոխությունն էր, քանի որ, ինչպես արդեն նշեցի, մեկ փոփոխություն էր կատարվել նաև առաջին խաղակեսի ընթացքում։ Դիրքային առումով էլ կան տեղաշարժեր։ Հիմա Ժիրայ Շաղոյանը Էմանուել Օդեմիսի փոխարեն տեղ է զբաղեցրել հարձակման կենտրոնում և իր համար շատ ավելի հարազատ դիրքում է Ռաֆիկ Միսակյան, և գնդակը ափսոս չհասավ Երջանիկ Ղուբասարյանին, Համբուրգի ֆուտբոլիստին։ Ակտիվ են սկսել մեր ֆուտբոլիստները երկրորդ խաղակեսը, կորցնելու ոչինչ չկա, սա այս մրցաշարի վերջին խաղակեսն է և վերջին ուժերը պետք է ներդնել ու բեկել այս հանդիպանը։ Թասկը լավ հարված է կատարում Արմեն Հովանիսյանը, դարպասապահը թիմի ավակ Լուկա Պլոգմանը տիրում է գնդակին։ Ինչ-որ տեղ անսպասելի էր հարվածը, միգուցե կարելի էր ակնկալել, որ Հովանիսյանը փոխանցում կկատարի կենտրոն, այնտեղ Ժիրայ Շաղոյանն էր սպասում փոխանցման, սակայն հետևեց հարվածը, այն փոքրինչ թույլ ստացվեց։ Տիրում է մեր հավաքականը աստիճանաբար նախաձեռնությանը, Արսեն Եղիազարյան փոխանցում ձախ, գնդակը վերադառնում է, Գերմանիայի հավաքականը դեմ չէ գնդակի վերահսկողությունը տալ մրցակցին և սպառնալ արդեն հակագրողների ժամանակ։ Իսկ գերմանացիները ցույց են տվել, որ մեր սխալներից հմտոր են օգտվում, են երկու գորի դրվագում էլ մեր ֆուտբոլիստները, կարելի ասել, գոլ բերեցին սեփական դարպասին, դա ցավալի հանգամանք է եղավ դարպասապահների փոփոխություն։ Նախորդ մրցավեճերում մեր ընտրանու դարպասը պաշտպանում էր Հարություն Մելքոնյանը, այսօր այդ պարտականությունը կատարում է Էրիկ Մելիքսեթյանը, սակայն սխալները չեն պակասում և հատկապես դարպասապահների ոտքով խաղի հետ կապված խնդիրները մեծ գլխացավանք են դառնում մեզ համար, ինչպես նաև այն սխալները, որ գործում ենք հատկապես պաշտպանությունից դուրս գալու ժամանակ, մրցակցի պրեսինգը աշխատում է և մեր ֆուտբոլիստները այդ ճնշման տակ շատ դրվագներում կորցնում են գնդակը։ Ինչ վերաբերում է հարձակման գծին, ապա այստեղ սրությունը պակասում է, որոշ դրվագներում Մարտին Գրիգորյանը, Ժիրայ Շաղոյանը փորձում են խաղն իրենց վրա վերցնել և 1-2 մրցակցի շրջանցել, սակայն այդ փորձերը մեծամասամբ անհաջողությամբ են ավարտվում, քանի որ մրցակիցները ֆիզիկապես շատ հզոր են և նրանց շրջանցելը բարդ առաքելություն է։ Եվս մեկ անգամ փոխանցում են հետ դարպասապահին, Սուրեն Հարությունյան փորձեց խաղալ հիմա փոխարինման մտած Կարեն Հովանիսյանի հետ, սակայն ճնշեց Պատրիկ Սուսեկը և ստիպեց լավ չկատարել փոխանցումը։ Հիշեցնեմ, որ սա Երևանում ընթացող միջազգային ընկերական մրցաշարի երրորդ տուրի հանդիպումն է, Հայաստանի հավաքականը այս խաղով ավարտում է ելույթները և մենք առայժմ ընդամենը 1 գոլ ենք խփել և եթե այս մրցավեճի առաջին խաղակեսն էլ հաշվի առնենք, 3 պարտություն ունենք, եթե սա դեռ դատավճիռ չէ, այսօր առայժմ հնարավոր է շտկել դրությունը, համենայն դեպս
հիմա վտանգավոր է եւ հենց խոսքիս վրա հաստորեն կարծես դատա ոչ իր է դառնում 0-3 Գերմանիայի հավաքականը երրապատկում է իր առավելությունը եւ ցավոք սրտի այսօր էլ միգուցե խոշոր հաշիվ տեսնենք երրորդ մրցավեճում նույնպես ամենայն դեպս իրադարձությունների ընթացքը դրան է տանում Գերմանիայի հավաքականը իր պահերը լավ է օգտագործում Զախ եզրից շատ լավ անցում ձեռնարկեց Գերմանիայի հավաքականի կազմում փոխարինման մտած Դենիս Յաստերժեմսկին Հերտայի ֆուտբոլիստը Կարեն Հովանեսյանը նրա առաջխաղացումը կանգնեցնել չկարողացավ եւ մեր պաշտպանների իներտությունը Հերմանը դարձավ գոլի հեղինակ 0-3 փորձում էին խանգարել ինչ որտեղ սակայն Հերմանը հիանալի գործեց լավ կարողացավ դիրք զբաղեցնել եւ եզրափակել թիմակցի հիանալի փոխանցումը սա էլ արդեն մեր սխալից չեկավ ինչ որ կոպից սխալից չեկավ սակայն Գերմանիայի հավաքականը ապացուցեց որ բարձրակարգ հավաքական է հիանալի համագործակցություն թիմային լավ աշխատանք եւ գնդակը հայտնվեց մեր ընտրանու դարպասում դարպասապահը շարժում չկատարեց, հուսալով, որ պաշտպանը կհասնի եւ կհեռացնի գնդակը, սակայն դա տեղի չունեցավ։ Դեղին քարտով է պատժվում Սամուել Լենգլեն, Հոֆենհայմի ֆուտբոլիստը, Շաղույանի նկատմամբ փորձում էր խախտել կանոնները, այնուհետև գնաց եւ պայքարի մեջ մտավ Մարտին Գրիգորյանի հետ։ Ամեն ինչ անում են, որ գրողների սկզբնական հատվածում հատկապես խաղադաշտի կենտրոնում խաթար են մրցակցի գրողները ու դա նրանց մոտ ստացվում է այդ մանր խախտումների շնորհիվ մեր գրողների թափը կոտրում են հոգեբանորեն բարդ է ինչքան էլ ասենք որ հարկավոր է գնալ առաջ կորցնելու ոչինչ չկա եւ այլն սակայն ֆուտբոլիստների համար սա ծանր հարված է եւ արդեն երրորդ խաղում ընդամենը 1 շաբաթվա ընթացքում այսքան գոլ բաց թողնել շատ լուրջ ճնշում է այն էլ այս տարիքի ֆուտբոլիստների համար հիմա հարված հեռացրեց գնդակը Ֆելիքս Խաչատրյանը Փաստորեն 3 խաղում մենք բաց ենք թողել արդեն 12 գնդակ 4 գոլ հոլանդացիներից 5-ը պորտուգալացիներից եւ հիմա էլ եւս 3-ը գերմանացիներից ու այս հանդիպումը դեռ չի ավարտվել կես ժամից ավել ժամանակ կա հաշվի մեջ փոփոխություններ մտցնելու համար անհատական գործողությունները ոչինչ չեն տալիս մեզ հիմա շատ լավ դիրքում են գերմանացիները եւ իրոք ասելու ոչինչ չկա այլևս Ուժեղ է Գերմանիայի հավաքականը մեզնից եւ վերջ այլևս ավելացնելու բան չկա ամենից հիանալի արեցին այս դրվագում երրակայել շատ լավ կոմբինացիա էր Էրիկ Հոտմանը դուբլի հեղինակ դարձած ֆուտբոլիստը այստեղ նաեւ հարցունավետ փոխանցում է գումարում իր հաշվեքշրին շատ լավ նկատեց թիմակցին ով աչից անարգել մտավ Տուգանային հրապարակ ընդունեց գնդակը եւ շատ հանգիստ վարպետորեն գնդակ ուղարկեց Էրիկ Մելիքսեցյանի պաշտպանած դարպասի հեռավոր անկյունը 0-4 Գերխոշոր հաշիվները դառնում են սովորական երևույթ մեր պատանեկան հավաքականների համար թե 17 տարեկանների պայքարում թե 19-երի թե 21-երի անընդհատ խոշոր հաշիվներ եւ սա մտահոգվելու լուրջ առիթ է եթե մեր պատանեկան եւ երիտասարդական հավաքականները այսպիսի արդյունքներ են ցույց տալիս ապա այլ ինչ սերնդափոխություն պետք է տեղի ունենա ազգային հավաքականում չէ որ հենց այս խաղացողներն են որոնք այդպես է թելադրում տրամաբանությունը պետք է մի քանի տարի անց համալրեն ազգային հավաքականը Մարտին Գրիգորյանի կարելի ասել հուսահատ հարվածը այլ տարբերակ չգտավ եւ փորձեց բախտը
փորձել հենց այս հեռահար հարվածով, սակայն հենց սկզբից էլ պարզ էր, որ ոչինչ չի ստացվի։ Փոխանցում այս դեպքում լավ չկատարեց փոխանցումը։ Դենիս Յաստրժեմսկին շատ լավ ֆուտբոլիստ է, նախորդ հանդիպումներում նույնպես համոզվեցինք, եւ այսօր էլ ընդամենը մի քանի րոպե անցկացնելով խաղադաշտում հասցրեց գոլային փոխանցում կատարել։ Արթուր Ոսկանյանը հրահանգում է ավելի արագ կատարել փոխանցումները եւ դուրս գալ պաշտպանությունից, դուրս եկան, սակայն այլ հարց է, թե եղավ գրող ի վերջո, թե ոչ, ինչպիսի թեթևությամբ են գործում հարձակման եզրափակիչ հատվածում գերմանական սառնասրտությամբ եւ սա խոսում է բարձր մակարդակի մասին։ Իհարկե պետք է լինի սառնասրտություն, այս ֆուտբոլիստները Բունդեսլիգայում են խաղում, նրանցից շատերը առաջին Բունդեսլիգայում հանդես գալու փորձ ունեն, եւ նրանց համար խաղուպար է հիմա նման միջազգային հանդիպումների մասնակցելը։ Արսեն Եղիազարյան հերթական սխալը պաշտպանությունից դուրս գալու ժամանակ, իսկ գերմանացիները հիմա ինչ կանեն, հարված եւ Էրիկս Մելիքսեթյանը դիրում է գնդակին։ Եթե ավելի լավ գործեին, կամ միգուցե հիմա հաշիվը եթե 0-4 չլիներ ու նրանց օթի պես անհրաժեշտ լիներ այս գոլը, ապա համոզված եմ, որ այլ եզրափակում կնախընտրեին։ Հարվածը լավ չէր ստացվել եւ դարպասապահի վրա ուղիղ ընթացավ գնդակը։ Ժիրար Շահոյան լավ փոխանցում էր, սակայն հենակետային կիսապաշտպանը Սուսեկը շատ լավ գործեց, փակեց փոխանցման ճանապարհը։ Գերմանիայի հավաքականի հերթական գրոհը, տեսեք, երկու ֆուտբոլիստով են գրոհում մեր 6-7 խաղացողի դեմ, սակայն այդ երկուսով էլ հասցնում են լարվածության մեջ պահել մեր հավաքականի ֆուտբոլիստերին։ Հենց դա է որակը, հենց դա է կարգը։ Ժիրար Շահոյանը դրվագներով շատ լավ ֆուտբոլ է ցույց տալիս, ճիշտ է, հաճախ նաև տարվում է անհատական խաղով, սակայն եթե մարզիչները լավ աշխատեն նրա հետ ու թիմային ֆուտբոլի որակները զարգացնեն, ապա դա հեռանկարներ կարող է ունենալ։ Փոփոխություններ մեր հավաքականի կազմում, խաղադաշտից հեռացավ Ֆելիքս Խաչատրյանը եւ նրա փոխարեն հանդիպումը շարունակում է Դավիթ Գրիգորյանը։ Դավիթ Փարեմուզյանը նույնպես լքում է խաղադաշտը, նրա փոխարեն Սերգեյ Մկրտչյան եւ եւս մեկ փոփոխություն, Արսեն Եղիազարյանի փոխարեն խաղադաշտը դուրս գալիս։ Արման Ղազարյանը, եթե չեմ սխալվում, հիմա կտեսնենք։ Արթուր Ոսկանյանը հնարավոր բոլոր ֆուտբոլիստներին ցանկանում է տեսնել գործի մեջ։ Նախորդ հանդիպումներում հաջողվեց փոփոխությունների շնորհիվ որոշակիորեն փոփոխություններ մտցնել նաև թիմի ցուցադրած խաղում, ակտիվացավ մեր հավաքականը, իսկ այս դեպքում տեսնենք, թե ինչպես կլինի, եւս մեկ անգամ սխալ ենք թույլ տալիս եւ գերմանացիները ներում են մեզ։ Համենայն դեպս Հայաստանում է անցկացվում մրցաշարը, չեն ցանկանում շատ տխրեցնել, հյուրընկալ են ավելի ճիշտ գոհ են մեր հյուրընկալությունից։ Այո, Արման Ղազարյանն է դուրս եկել խաղադաշտ, բանանցի ֆուտբոլիստը։ Սերգեյ Մկրտչյանը նույնպես բանանցում է խաղում, իսկ Դավիթ Գրիգորյանը Փյունիկի ներկայացուցիչը։ Չեն դադարում գրոհել գերմանացիները, լավ փոխանցում էր եւ եւս մեկ անգամ մեզ ներեցին այս դրվագում։ Հերթական փոխանցումը այս անգամ ոչ, դաժանաբար են գործում։ 5-րդ գնդակն են ուղարկում մեր հավաքականի դարպասը,
խոսում էի առաջին խաղակեսում Յան Օրել Բիսեկի մասին, ահա այս ֆուտբոլիստի բարձրահասակ կենտրոնական պաշտպանի մնաց դուգանային հրապարակում սպասեց ևս մեկ փոխանցման ու այն ստացավ Սամուել Լենգլեի կողմից, երկրորդ հարկում նրա այդ պայքարում էր կամ փորձում էր պայքարել Երջանիկ Ղուբասարյանը, սակայն գործնականում դա անհնար էր, հսկա է այս ֆուտբոլիստը, նույնիսկ զարմանալի է, որ այսքան երիտասարդ է դատելով նրա արտաքին տեսքից. 0-5 խոսքերն ավելորդ են, հիմա ինչքան էլ ասենք, որ կար որոշակի տարբերություն այս և նախորդ խաղի միջև, ինչ որ բան ստացվում էր, չէր ստացվում, հաշիվը շատ խոսում է և 0-5 հաշվի ժամանակ բոլոր պատճառաբանությունները ավելորդ են դառնում։ ԵՒս մեկ անգամ հիշենք, որ ամեն դեպքում բավական հզոր մրցակիցների հետ ենք խաղում և աշխարհի ցանկացած հավաքականի համար բարդ կլիներ մրցակցել թե Գերմանիայի, թե Պորտուգալիայի և թե Հոլանդիայի հետ։ Սա արդարացում չէ, պարզապես հիշեցնեմ, որ այս մրցակիցները իրոք ամենաբարձրակարգ հավաքականներից են ամբողջ աշխարհի մասշտաբով և հետևելով այս գիրոհին կարող եք համոզվել, մտվում էր, թե պահը կորավ, սակայն շատ ճշգրիտ, շատ նպատակային փոխանցում կատարեց Հոֆենհայմի խաղացող Սամուել Լենգլեն, ու ամենաշատը տպավորում է գերմանացիների գործողություններում նրանց սառնասրտությունը, նրանց հանգստությունը, թե որքան թեթևությամբ են նրանք այս ամենը անում և որքան տհաճություններ են պատճառում թե մեզ, թե առավել ևս ֆուտբոլիստներին։ Ժիրայր Շահոյան փոխանցում, դարպասապահը լավ դուրս չեկավ տեղից և մերոնք կարող էին օգտվել, չմոռանանք, որ Պորտուգալիայի հավաքականին նույնպես մենք գոլ խփեցինք այն ժամանակ, երբ պարտվում էինք 0-5 հաշվով։ Միգուցե այս անգամ էլ այս հաշիվը ինչ-որ բան արտնացնի մեր ֆուտբոլիստների մոտ։ Գերմանացիների կազմը փոփոխվում է, բայց խաղի որակը դրանից չի տուժում, ընդհակառակը որոշ դիրքերում նույնիսկ ավելի լավն է դառնում։ Հիշեցնեմ, որ նախորդ խաղի համեմատ միանգամից 9 փոփոխություն էր կատարել Գերմանիայի հավաքականի գլխավոր մարզիչը և դժգոհ լինելով թիմի ելույթներից և նաև պարզապես փորձարկումներ կատարելու նպատակով։ Ու այս առումով շատ հետաքրքիր է լինելու մրցաշարի վերջին հանդիպումը, որը վերածվել է եզրափակիչի, որ հավաքականը հաղթեց, նայել կդառնա հաղթող Պորտուգալիա Հոլանդիա, երկուսն էլ 6-ական միավոր են վաստակել, այդուհանդերձ կփորձեմ որոշակի նախապատվություն տալ Հոլանդիայի հավաքականին, շատ կազմակերպված թիմ է և ինչպես հարիր է Հոլանդիայի հավաքականին, ընդհանրապես հոլանդական թիմերին գերազանց են վերահսկում գնդակը, առանց գնդակի տեղաշարժը շատ լավ է ստացվում և այդ հավաքականը մեծ հեռանկարներ ունի, դրանցից շատերը ապագայում կհամալրեն, կարծում եմ, ազգային հավաքականը, առավել ևս, որ այնտեղ երիտասարդները շատ են և այդ երկրում չեն վախենում վստահել երիտասարդներին ամենակարևոր և ամենապատասխանատու հանդիպումներում։ Այդ առումով նաև գերմանացիներն են առանձնանում, եթե վերցնեք և նայեք գերմանական բոլոր ակումբների հայտացուցակները, ապա այնտեղ երիտասարդ շատ ֆուտբոլիստների կգտնեք, ովքեր ոչ թե պարզապես հայտացուցակը լրացնելու համար են, այլ
վստահության են արժանանում մարզիչների կողմից ու աճում են մասնակցելով Բունդեսլիգայի հանդիպումներին։ Միևնույն ժամանակ նրանք արդեն հասունացած են լինում դրա համար։ Ամենափոքր տարիքային խմբից այնպես են աշխատում այդ խաղացողների հետ, որ հաստելով որոշակի տարիքի 17-18-19 տարեկան նրանք ուղղակի չեն կարող չխաղալ առաջին Բունդեսլիգայում, նրանց խաղամակարդակը դա թույլ է տալիս մրցակցել ամենատարբեր երկրներից ժամանած լեգիոներների հետ ու շատ դեպքերում նաև հաղթել։ Այսպես վերլուծում ենք գերմանական ֆուտբոլը, իսկ մեզ մոտ 71-րդ րոպեն է ընթանում, 0-5, անկեղծ ասած ցանկանում ենք, թեկուզ հիմա դեմ չէի լինի, որ հանդիպումը ավարտվեր, քանի որ վտանգ կա, որ գերմանացիները չեն բավարարվի այսքանով։ Բախում Ժիրար Շահոյանի և Ալեքսանդր Լունգվիցի միջև տեղի ունեցավ կրքերին տեղի տալ պետք չէ, պարտվում ենք, բայց ֆուտբոլը պահանջում է արդար խաղ, պահանջում է հարգել մրցակցին, ամեն դեպքում ինչքան էլ դա ասենք, ֆուտբոլիստները խաղադաշտում են և ինչպես ասում են, մեդալի հակառակ կողմն էլ կա, ֆուտբոլիստները խաղադաշտում են և նրանք որոշ դրվագներում չեն կարողանում զսպել իրենց, երբ դու խաղադաշտում ես, երբ մրցակցում ես, այն էլ այն դեպքում, որ 0-5 հաշվով ես պարտվում, կարող ես չտիրապետել քեզ և անել բաներ, որոնց համար հետագայում կզղջաս, հետևաբար դա ֆուտբոլի մի մասն է, ու նույնիսկ ամենաբարձրակարգ ֆուտբոլիստները պարտվելու ժամանակ հաճախ անում են արարքներ, որոնց համար հետագայում ներողություն են խնդրում։ Գերմանիայի հավաքականը չի պատրաստվում նահանջել, տեսեք, տեղակայվել են մեր կիսադաշտում և այնտեղ ամեն մետրի համար պրեսինգի են դիմում և սա այն դեպքում, որ հաղթում են 5-0 հաշվով, ունեն նաև սասանված հեղինակությունը վերականգնելու խնդիր, ինչ հաշվով էլ հաղթեն, սա 3 միավոր է նրանց բերելու և նրանք այս մրցաշարը ավարտելու են ընդամենը 3-րդ հորիզոնականում, սա չեմ կարծում, թե բավարարում է թե ֆուտբոլիստերին և թե մարզչական անձնակազմին, քանի որ թե Հոլանդիան և թե Պորտուգալիան նրանց անմիջական մրցակիցներն են Եվրոպայում լավագույնը ճանաչվելու պայքարում։ Տուգանային հարված, սա միգուցե ինչ-որ օգուտ տամես, Ժիրար Շահոյանը գնդակի մոտ է, նախորդ անգամ հաջողվեց հեղինակության գոլը խփել, թե դա դեռ մեծ հարց է, հեղինակություն էր թե ոչ, ամեն դեպքում խփեցին, այս անգամ միգուցե ստացվի, շատ վատ հարվածեց Սերգեյ Մկրտչյանը, չստացվեց ոչ մի դեպքում, նախապատրաստել էին այս խաղարկումը, Շահոյանը գնդակը փոխանցեց հենց Մկրտչյանին, բայց հեռահար հարվածը ոչինչ չի տալիս մեզ։ Հիմա էլ գերմանացիներն են անում այն, ինչ մենք փորձում էինք անել ամբողջ հանդիպան ընթացքում, փոխանցումներով դուրս գալ պաշտպանությունից, բայց ինչն է տարբերությունը, կարծում եմ դուք ինքներդ նկատեցիք, նրանց դարպասապահը ոտքով շատ լավ է խաղում և այնպես փոխանցեց գնդակը աջ պաշտպանին, որ մեր ֆուտբոլիստների պրեսինգը պարզապես անօգուտ էր և անիմաստ, հենց սա է ամբողջ պատճառը, թե մենք ինչու ենք այդքան խնդիրներ ունենում, երբ սկսում ենք գրոհը, հենց այդ պատճառով է, որ նման ֆուտբոլ դավանող թիմերը պատահական դարպասապահների չեն ընտրում, ընտրում են այնպիսիններին, ովքեր ոչ միայն լավ խաղան ձեռքերով, այլև ոտքերով, այսպես են նրանք մտածում, որ
ֆուտբոլը խաղ է 11-11-ի դեմ, սակայն բնական է, որ մրցակիցը գործելու է 10 ֆուտբոլիստով, դարպասապահը չի կարող գալ եւ պրեսինգի դիմել, այդ դեպքում լինում է 11-10-ի դեմ, եւ եթե դարպասապահն էլ ոտքով լավ է խաղում, դու ամբողջ հանդիպան ընթացքում արդեն 1 ֆուտբոլիստի առավելություն ես ունենում եւ 1-ը անընդհատ լինում է առանց հսկողության։ Այդպես շատ թիմեր են հանդես գալիս, եվրոպական ամենա լավագույն թիմերը, երբ շեշտը դնում են գնդակի վերահսկողության վրա, իսկ եթե դարպասապահը այդ գործոնում ուժեղ չէ, ապա թիմը ունենում է խնդիրներ։ Դարպասապահի մոտ այդ որակները դեռ մանուկ հասակից պետք է զարգացնել, այնպես չէ, որ դարձավ 18-19 տարեկան, նոր-նոր պետք է աշխատել դրա վրա։ Ընդհակառակը, եթե ամենասկզբից այդ հիմքը չդրվեց, ապա հետո շատ դժվար է լինելու ուղղել սխալը։ Գերմանիայում չունեն այդ խնդիրը, աշխարհում ոտքով խաղացող լավագույն դարպասապահները հենց այնտեղ են, եթե հայացք նետենք ազգային հավաքականի վրա, ապա հիշեք, թե ոտքով ինչպես են հանդես գալիս Մանուել Նոյերը եւ Մարկ Անդրե Տերշտեգենը, ու բոլոր հարցերի պատասխանները կստանանք։ Իսկ հա մեր դեպքում այդպես չէ, մեր ազգային հավաքականում էլ դարպասապանները միշտ ունեցրեն այդ խնդիրը, ինչևէ չֆիքսվենք դարպասապանների վրա, այնպես չէ, որ բոլոր խնդիրները գալիս են հենց դարպասապաններից, մեզ մոտ թե պաշտպանությունում, թե կիսապաշտպանությունում, թե հարձակման գծում լուրջ բաստողումներ կան, և ճիշտ չի լինի միայն պաշտպանվող ֆուտբոլիստներին մեղադրել։ Մատների վրա կարելի է հաշվել այն վտանգավոր պահերը, որ մենք ստեղծել ենք այս 3 խաղերում միասին վերցրած։ Հիմա միգուցե մենք կարողանանք դա անել։ Շաղոյանը ազատ է, հիանալի է գործում մեր հավաքականի ֆուտբոլիստ Արմեն Հովանիսյանը, դուրս է գալիս եւ դարպասապահը տիրում է գնդակին, եւ ինչու՞ չփոխանցել հիմա Ժիրայր Շաղոյանին, հարց Արմեն Հովանիսյանի։ Ընդունում եմ, շատ լավ գնաց առաջ, շատ լավ շրջանցեց մրցակցին, սակայն վերջին պահին պետք էր փոխանցել Շաղոյանին։ Ցավալի է, որ այսպիսի հնարավորությունից էլ չենք օգտվում, սա ես կասեի մեր հավաքականի ամենաիրական գոլային պահն էր այս 3 հանդիպումների ընթացքում միասին վերցրած, նույնիսկ երբ մենք խփեցինք գոլ Պորտուգալիայի հավաքականին, այսպես իրական չէր այդ հնարավորությունը, որքան այս պահին։ Ոտքը շատ լավ պարզեց Լուկա Պլոգմանը, դարպասապահը, և այստեղից հիշեցրեց Տերշտեգենին, նա է սիրում ոտքը այնպես պարզել, որ հարձակվողը գոլ խփելու քիչ շանս ունենա կամ ընդհանրապես չունենա, իսկ մեր դարպասապահը անվստահ է գործում, հերթական անգամ չֆիքսես գնդակը եւ կլինի անկյունային։ Դարպասապահի խաղից նաեւ կախված է թիմի ամբողջ հոգեբանական վիճակը, եթե դարպասապահը լավ է խաղում, ապա թիմը դրանից վստահություն է հավաքում, իզուր չէ, որ ասում են դարպասապահը թիմի կեսն է, դա իրոք ճշմարտություն է։ Սա, եթե չեմ սխալվում, մեր հակագրողի պահն է, այո, Արմեն Հովանիսյանը շատ լավ խաղաց, խլեց գնդակը, դեռ այստեղ կարող էր փոխանցել Շաղոյանին, որոշեց շրջանցել, իսկ այստեղ ավելորդ էր, սա Շաղոյանը եթե ստանար գնդակը, ապա կգրավեր դատարկ դարպասը։ Հարձակվող է Արմեն Հովանիսյանը, և հարձակվողները շատ դեպքերում ժլատություն են անում, ու սա այդ դեպքերից մեկն էր, իսկ գերմանացիները մեզ արդարացիորեն պատժում են 0-6, ասա մաստեր կլաս, ինչպես ասում են, թե ինչպես է պետք եզրափակել գրողները, ու ավելի իրական էր մեր գոլային պահը, սակայն մենք այն գոլի չվերածեցինք, 0-6 դաժան հարված մեր հավաքականին, փոփոխություններ հերթական հիմա տեղի կունենան, բայց դա ինչ-որտեղ երկրորդական է դառնում Մարտին Գրիգորյանին, հեշտությամբ շրջանցեց, եթե տեսեք ինչքան ազատ են, ուղղակի սա
ծիծաղելի է, Մաքսիմիլիան Բաուերը դարձավ գոլի հեղինակ, փոխարինման մտած ֆուտբոլիստը, ու ուշադրություն դարձրեք, թե փոխանցումից հետո ինչպես էին դիրքավորվել Գերմանիայի հավաքականի ֆուտբոլիստները եւ մինչ հարված կատարողը դեռ երկու պաշտպան էլ, ովքեր միացել էին գրոհին, լիակատար ազատության մեջ էին, լիակատար, եւ մենք արժանի էինք ընդունելու այս գոլը. Մարտին Գրիգորյանը, ով փոխարինման էր մտել, հիմա հեռանում է խաղադաշտից, նրա փոխարեն Պերշ Փողիկյանը դուրս կգա խաղադաշտ, գերմանացիների կազմում էլ տեղի են ունենում փոփոխություններ, Մանուել Մբոմը, Վերդերի ֆուտբոլիստը, դուրս եկավ խաղադաշտ, ցավալի է իրոք բարդ է նույնիսկ խոսել, 6 գնդակ ենք ընդունել Գերմանիայի հավաքականից եւ մեկը մյուսի հետևից կոպից սխալներ, հաշիվն էլ ավելի ու ավելի է ճնշում մեր ֆուտբոլիստներին, նույնիսկ այն իրավիճակներում, որտեղ սովորաբար սխալներ թույլ չեն տալիս, այնտեղ են անվստահ գործում ու կորցնում գնդակը կամ մրցակցին ազատ թողնում, տեսեք Մարտին Գրիգորյանին ինչպես ոտքերի արանքով գնդակը անցկացրեց, շատ հանգիստ, գերազանց պարզապես, թեև այստեղ նկատեք գնդակը լքել էր դաշտի սահմանները, ամբողջությամբ հատել էր գիծը եւ այս գոլը կարելի էր եւ չհաշվել, այստեղ գնդակը լքել էր դաշտի սահմանները, ամեն դեպքում սա ոչինչ չի փոխում, 05 թե 06 իրականում ոչ մի տարբերություն, Գերմանիայի հավաքականի կազմում փոխարինման է մտել նաև Յոնաս Դավիդը, ներկայացնում է Համբուրգը, Գերմանիայի հավաքականը իր ամբողջ զայրույթը թափեց հենց մեր հավաքականի վրա, այն զայրույթը, որ կուտակվել էր նախորդ հանդիպումներից հետո, իդեպ սանրվածքով էլ բավականին նման է Տեր Շտեգենին, Լուկա Պլոգմանը, հիշեցնեմ, նա Վերդերի կազմում է հանդես գալիս, եւ ասեմ, որ առաջին թիմում նույնպես հանդիպում անցկացրել է այս խաղացողը, ընդ որում պաշտոնական Բրեմենյան երաժիշտների կազմում խաղադաշտը դուրս եկել, իսկ հիմա 11 մետրանոց կանոնները խախտեց, հիմա կտեսնենք, թե ով Աշթևում ազատորեն ընդունեց գնդակը եւ փոխանցեց, ու մեր ֆուտբոլիստին մնում էր միայն խախտել կանոնները, քանի որ չէր հասցնում մրցակցի հետևից, եւ հիմա գնդակը 7-րդ անգամ կարող է հայտնվել մեր հավաքականի դարպասում, Պորտուգալիայի հավաքականի հետ, ներողություն, Հոլանդիայի հավաքականի հետ խաղում դարպասապահ Հարություն Մելքոնյանը հետ մղեց 11 մետրանոց հարվածը, հիմա դարպասում Էրիկ Մելիքսեթյանն է եւ գնդակի մոտ տեղ է զբաղեցրել Յան Ֆիտե Արպը, Գերմանիայի հավաքականի հարձակվողը, իսկ Սերգեյ Մկրտչյանով վերջին հույսի խախտում թույլ տվեց, հեռացվել է խաղադաշտից, մենք 10 հոգով ենք մնացել, եւ այսպես հարված եւ 07, սա կարծես մի երազ է, շատ դաժան երազ, որից հետո ցանկանում ես արագորեն արթնանալ եւ մոռանալ, բայց ցավոք սա երազ չէ եւ սա իրականություն է, ու դրանից չես փախչի, 07, այն անձնավորությունը, ով ստադիոնում
Այս գոլային երաժշտությունը միացնում է երևի թե արդեն հոգնեց 7-րդ անգամ միացրեց գոլային երաժշտությունը ու այնքան հաճախ է հնչում այն, որ կարծես համերգ լինի անընդհատ մեր ականջի տակ է, այսպես ասած։ Յանֆիտե Արպը դարձավ գոլի հեղինակ։ Զրո 7 ցանկացած իրավիճակից հետո, որ հիմա տեղի կունենա խաղադաշտում, կարող եմ ասել 07 եւ ամեն ինչ պարզ կլինի ավելացնելու բան քիչ կա, արդարացումները վաղուց վերացել են, վաղուց սպառվել են, եթե նախորդ մրցավեճում մենք ամենավերջին հատվածում գոնե ինչ-որ բան անում էինք խաղադաշտում, ապա հիմա լիովին քանդվեցինք եւ հիշեք, թե ինչպես Արմեն Հովանիսյանը պարզ իրավիճակում գնդակը չփոխանցեց Ժիրեր Շահոյանին, այդ գոլից հետո մի գուցե ինչ-որ բեկում լիներ, չեմ ասում ոչ ոքի, գրանց էինք, գոնե պարտվել էինք 1-4, 1-5 հաշվով, հետո այդ խփած գոլը մի փոքր վստահություն կհաղորդեր եւ մենք կնետվեինք առաջ, մի գուցե ստացվեր նաեւ երկրորդ գնդակը խփել։ Կարճ ասած, այդ գոլից հետո, այդ գոլային պահը չիրացնելուց հետո հավաքականի խաղը ամբողջությամբ ոչնչացավ, այնպես չէ, որ մինչև այդ լավ էինք խաղում, դրանից հետո ընդհանրապես։ Հիմա էլ 10 հոգով ենք, հաշիվն էլ դեռ բավական չէ, գերմանացիները նաև քանակական առավելություն ունեն խաղադաշտում եւ իրենց շատ վստահ են զգում, գնում են եւս 1 գոլի հետևից, շատ վստահ արվածեց այս դրվագում Գերմանիայի հավաքականի ֆուտբոլիստը, դարպասապահը իրոք ոչինչ անել չէր կարող։ Փոխանցում Տուգանայի հրապարակ եւ առանց մեկնաբանությունների խղճած մեզ գերմանացի ֆուտբոլիստը եւ այն անձնավորության, ով միացնում է գոլային երաժշտությունը ստադիոնում։ Եվս մեկ սխալ, Միսակյանը մտավ պայքարի մեջ, ներողություն, ոչ թե Միսակյանը, այլ Արման Ղազարյանը, ըստ ֆորմը միտումնա, որ չգրավես դարպասը։ Ինչևէ, փորձենք ամփոփել Հայաստանի հավաքականի ելույթները այս մրցաշարում, առաջին տուրում։ Հիմա այնտեղ բախում ֆուտբոլիստների միջև եւ անկեղծ ասած այստեղ մեղավորեն մեր հավաքականի ֆուտբոլիստները։ Շատ կոպիտ գնաց դեպի մրցակիցը մեր խաղացողը, քիչ անց կտեսնենք, թե ով է։ Արման Ղազարյանը, չի կարելի այսպես մրցակցին, կարելի է նման գործողությամբ լուրջ վնասված հասցնել, դեղին քարտ է ստանում եւ այն էլ այն իրավիճակում, որ խաղի ելքի հետ կապված ոչ մի հարց չկա ու նման ձև գնալ դեպի մրցակիցը
նշանակում է փորձել նրան միտումնավոր վնասվածք հասցնել։ Պետք չէ այդ։ Էներգիան վատնել այսպիսի դրվագների ժամանակ հարկավոր է օգտագործել խաղային դրվագներում ու այդ խաղային գործողություններով գերազանցել մրցակցին, թե չէ վիճաբանելով կամ կոպիտ խաղալով ցանկացածը կարող է պայքարել ցանկացածի հետ։ Շատ կոպիտ գնաց եւ կոշտ։ Եվ բնական եմ համարում Գերմանի հավաքականի ֆուտբոլիստների այսպիսի արձագանքը, հարկ չկար ընդհանրապես։ Նման խախտում կատարել Տուգանային հարված 2 րոպե է ավելացնում։ Շնորհակալ ենք մրցավարին, որ շատ չի ավելացնում եւ մեզ օգնում է, որ շատ չտանջվենք, թե մենք, թե մեր ֆուտբոլիստները։ Եվ այսպես 3 խաղ, 3 պարտություն։ Բաց թողած Անթիվան համար գոլեր, հիմա էլ Շահոյանն է թիկունքից հարվածում, հորդորում եմ մեր ֆուտբոլիստերին չանել նման առարկներ։ Պարտվել է նույնպես, պետք է ընդունել եւ շնորհավորել մրցակցին ու աշխատել սեփական սխալների վրա։ Կարելի ասել, որ սա մեծ փորձ է մեր ֆուտբոլիստների համար, փորձենք դրական կողմեր գտնել, թեև դրանք քիչ են, ամեն դեպքում սա փորձ է։ Խաղացին Գերմանիայի, Պորտուգալիայի եւ Հոլանդիայի իրենց հասակակիցների հետ, ովքեր այդ երկրների ամենատարբեր ակումբներում ելույթ են ունենում եւ հաջողությամբ են ելույթ ունենում, ու նման դեպքում փորձ կարելի է կուտակել, սակայն նայելով հաշվին իրոք հոգեբանական տեսանկյունից լուրջ հարված է, ֆուտբոլիստները պետք է փորձեն վերականգնվել, դասեր քաղել ամենակարևորը, քանի որ պարտությունը ցավալի է, բայց այլ ավելի ցավալի կլինի, եթե մենք մեր սխալներից դասեր չքաղենք եւ հետագայում էլ նման արդյունքներ գրանցենք։ Հանդիպումը ավարտված է, այս տանջանքը ավարտվեց 0-7, Գերմանիայի հավաքականը հաղթեց։ Ստեսություն եւ հուսով եմ, որ նման ընթացքով եւ արդյունքով հանդիպում այլևս երբեք չեմ տեսնի, այլ առավել եւս չեմ մեկնաբանի։ Ձեզ հետ էր Արման Աբելյանը, հաջողություն։